Հիմա ուշադիր նայեք, մկրատը բերում են։ Հիմա վերցնում է այս կինը մկրատը, որ արկղը բացի, երկու կողմի պլաստմասաները, պարզ երևում է, այս մեկը կտրեց, մյուսը նույնպես ձայնով լսում է, որ կտրում է, նայեք, ահա, կտրելու պահը մի հատ նայեք։ Ահա, իսկ հաջորդիվ, տեսեք, վերցնում է, ձգում է, ինքը դուրս է գալի, ինքը բաց է։ Արկղը եղել է բաց, հետո նոր կտրում է ինքը, տեսեք, վերևում կտրում է, նորից ուշադիր նայեք, քաշեց դուրս եկավ, նոր օդի մեջ կտրում է ինքը այս պլաստմասի կտորը։ Մի անգամ նորից մոտիկից նայեք շատ ուշադիր, տեսեք, քաշեց, դուրս եկավ։ Այսինքն արկղը եղել է բաց, մինչ էստեղ բերելը։ Կպած էլ չէր, քաշեցիք դուրս եկավ, հա, ոնց որ։ Ոնց կպած է։ Չէ, մինչև կտրելը, հա, քաշեցիք ելավ ինքը, չկտրեցիք։ Կտրեցի։ Չէ, մինչև կտրելը, քաշեցիք դուրս եկավ առանց կտրելու։ Քաշեցի, հանեցի վրայից։ Լավ, ընթացքում նայեք, մի հատ նայեք հայացքը, լարվածությունը մեր ճիշտ նկատելու համար, որ Չէ, ինքը ճիշտ մինչև նկատեցի, մի հատ մկրատը դեմքին դուրս եկավ հայացքին, ինքը, աչքերին նայեք, տեսեք ինչ ձև է իրեն մատնում այս կինը։ Մի հատ նայեք Մինչև հայացքին, աչքերին։ մկրատը Տեսեք իր դուրս լարվածությունը։ եկավ ինքը, ես Նկատեցի՞ք։ Հələ հայացքին նայեք, լարվածությանը նայեք։ Համենայն դեպս մնացածը կտրվում էր։ Բայց զգացի, որ մկրատը ձևական շարժում արվեց ու ուղղակի բան արվեց։ Ու այս խայտառակ ընտրությունների պատասխանը բոլոր ընդդիմադիրներով պետք է տաք։